ինքնակենսագրականը և հատկապես այդ ինքնակենսագրականից մի հատված է, էջմիածին հատվածը։ Գուրգեն Մահարին հայգրականության մեջ ստեղծել է յուրահատուկ գեղարվեստական աշխարհ, որը առանձնանում է իր լեզվով, իր խոսքով, իր ոճով, իր յուրահատուկ քնարականությամբ և իհարկե նուրբ երգիծանքով։ Նրա խոսքը շատ պարզ է, անմիջական, որը զգացվում է դա և քնարական ստեղծագործությունների մեջ, բանաստեղծությունների մեջ և արձակում և իհարկե հուշագրություններում։ Գուրգեն Մահարին 20-րդ դարի խորհրդային իրականության ներկայացուցիչն է, որը անցել է շատ բարդ ու դժվարին ճանապարհ և այդ խորհրդային ռեպրեսիաների զոհ է դարձել։ Նրա ստեղծագործություններում մենք հաճախ տեսնում ենք անձնական տառապանքը, նրա ցավը բանտարկությունների ու անարդարության հետևանքով և իհարկե տեսնում ենք ականատես ենք լինում հոգեբանական ակումբների։ Եվ այս ամենը մեզ թույլ է տալիս եզրակացնել, որ Գուրգեն Մահարու ստեղծագործությունների համար ինքը հանդիսացել իր կենսագրությունը, այսինքն ինքնակենսագրական ստեղծագործություններ։ Գուրգեն Մահարի ինքնակենսագրություններ, հատկապես էջմիածին հատվածներ, մեր դասի նպատակն է ճանաչել էջմիածին հատվածի հովանդակությունը, վերլուծել դրոնի ներաշխարհում շրջակա միջավայրի ազդեցությունը, ընդգրկնել էջմիածնի հոգևոր ու մշակութային խորհուրդը, զարգացնել գրական վերլուծական մտածողությունը։ Սա այսօրվա մեր դասի նպատակն է։ Եթե վերլուծենք, ինչ արմատներից է կազմված։ Ինքն, ահոդական, կես, այսինքն կյանք, ահոդական, իր, խմարացություն, այսինքն բառ կամ անցավոր բառ է, այս բառը մեզ հուշում է, որ իսկապես մարդը ինքը իր կյանքի հիման վրա ստեղծել է ստեղծագործություններ։ Իդեպ նշեմ, որ ինքնակենսագրությունը հինգապատում է, այսինքն 5 մասերից է բաղկացած՝ մանկություն, պատանեկություն, երիտասարդության ստեղին, երիտասարդություն և իհարկե ծաղկած շարժումների ստեղծագործություն, որը այդ 5 ստեղծագործությունների միջոցով ինքը ներկայացնում է և իր ապրած կյանքը, և իր ապրած ժամանակաշրջանի բոլոր խնդիրներով։ Իսկ հիմա նախ ինչպես է նա այդ ամենին հասել, դիմել է գեղարվեստական մի քանի միջոցների, որոնցով իր ստեղծագործությունը դարձրել է շատ գրավիչ ու գեղեցիկ։ Առաջին ինքնախոստովանական ոճն է, ինքը խոստովանում է, ինչ է եղել, ինչպես է եղել։ 2003 թվականի օգոստոսի 1-ին Վան քաղաքում հայրը Գրիգորը և հորեղբայրն ուսուցիչներ էին։ Հայրը նաև գրական փորձեր էր անում։ Այն ժամանակ ևս կային կուսակցական պայքար, ինչին զոհ է գնում Մահարու արմենական կուսակցական պայքարի հայրը։ Իսկ որը պատասխանատվության նահատակներով նրա ձերբակալում է և դատապարտում 10 տարվա աքսորի։ Այդ ժամանակ ավարտվում է նրա կյանքի առաջին շրջանը։ Նա գրում է բազմաթիվ բանաստեղծություններ, պատմվածքներ, վիպակներ և պոեմներ, որոնք լույս են տեսնում նրա «Տիտանիկ», «Վարդիներ», «Մրգահաս», «Պատանեկություն և մանկություն» գրքերում։ Այդ ժամանակ նա արդեն ուներ իր դիվանագիտը և կարող է համարվել լիովին գրող։ Նա վերադառնում է իր աքսորից 1947 թվականի օգոստոսին։ Այո, Գալուս։ Մահարին աքսորից վերադառնում է 1947-ի օգոստոսին, 1.5 տարի անց նա վերցնի ձերբակալում և մի քան անիմն մեղադրանքներով 1940-ի մարտին նորից աքսորվում Սիբիր։ Ծանր ու մահացու տարիներ աքսորական կյանքի անուսության մեջ Ձերժինսկ քաղաքում որպես շուկայի պահակ աշխատող Մահարին ինքնակենսագրականը Գուրգեն Մահարին սկսել է գրել դեռևս առաջին աքսորից առաջ և սկսել է ներկայացնել շատ հետաքրքիր ձևով։ Ես ուզում եմ այդ հատվածը բարձրացնել դարձնել։ Գուրգեն Մահարին ինքնակենսագրությունը սկսում է այսպես. Փոքր էի, երբ կորցրեցի հորս, մի քիչ ավելի մեծ, երբ կորցրեցի ծննդավայրս։ Ծննդավայրից հետ կորցրեցի առնիշտ տատիս և մորս, ժամանակավորապես։ Չքացավ քարտեզի վրայից այն, ինչ կոչվում է Արևելյան Հայաստան, և 1.5 միլիոն հայերի արյունից մի անգամ էլ ծաղիկները կանգնեցին և վերջայությունները արին հակար։ 1915 թվականին ես Էջմիածին ընկա, հետո Դիլիջան, հետո Երևան, քաղաքից քաղաք, փողոցից փողոց, մայթից մայթ, որդանոցից որդանոց, մահճակալից մահճակալ։ Ու այսպես սկսվում է ինքնակենսագրությունը։ Լավ, հիմա մենք եկանք հասանք Էջմիածին, այն հատվածին, որը հանձնարարված է։ Ինչ է, ես ձեզ հանձնարարել էի որոշ տեղեկություններ հավաքել Էջմիածնի մասին, որպեսզի միասին հասկանանք,
Ինչ է էջմիածինը նարեկ դուքեր մահարում համար և ինչ է էջմիածինը ձեզ համար։ Կսում եմ տեղեկություններ էջմիածնի մասին։ Ագինե, ձեր բարձրացրեք։ Էջմիածին, քարոշապատ, քաղաք Արնավիրի մարզում, որը հանդիսանում է հայ առաքելական եկեղեցու հոգևոր կենտրոնը։ Այստեղ է գտնվում հայր աթոռ Սուրբ Էջմիածինը, աշխարհի ամենահին քրիստոնեական տաճարներից մեկը, որը կառուցվել է 4-րդ դարում։ Էջմիածինը կարևոր դեր է խաղացել հայ ժողովրդի հոգևոր և մշակութային կյանքում։ Մեծած։ Սերա։ Սրա։ Լարուս սերա։ Անահիտ, մատեսի կորացն է։ Ավելը։ Դերերի դեմրջը։ Այո, ապրես, ուր է դերերի դեմրջանը։ Ամենավետը։ Այո, ճիշտ է։ Հաջորդը։ Միքայել։ Սարոյան։ Վիլյամ Սարոյան, այո։ Ստի։ Սոնա։ Երեշե չարես։ Այո, ապրես, երեշը չարեց։ Աստի, հաջորդը։ Այո, Ստեփան Զորյանը, ապրես։ Հաջորդը։ Կարուսը բասակարել։ Նարեկ։ Իմ հարաշտներն ու ես։ Համո։ Այո, Համո Սարոյան։ Փորձում եք պատասխանել այս հարցերին։ Այս հատվածը տեսնելով, կարդալով, ինչ տեսաք, ինչ զգացի, ինչ լսեցի։ Ամենահետաքրքիր հատվածը ըստ ձեզ ամենապատկերավոր խոսքը եւ իհարկե ինչ տվեց ինձ այս հատվածը։ Հիմա տեսնենք, ինչ տեսաք, ինչ լսեցի։ Արա։ Պատետրերի մեջ։ Չէ, հենց հիմա բանավոր պատասխաններ են։ Անահիտ, լսում եմ։ Նախ տեսա ցավ, դաժանություն, Ցավը չեն տեսնում, ցավը զգում է։ ցավ, տեսնել դաժանություն, քանի որ բոլորի շոուները հանում են եւ Իսկ ինչ լսեցի։ լսեցի խոսքի Լսեցի լավ, լսեցի։ Ահա, ուրիշ Անահիտ դու ինչ լսեցի, ինչ տեսար, ինչ զգացի։ Ես տեսա փոքրիկ գորգերի, Ահա։ նստած հիշում եմ իր արևմտյան Հայաստանը եւ մի փոքր նեղված էր, զգացի ցավ նրա Այն ցավը, որ ապրեց այդ փոքրիկը, եւ լսեցի նրա ձայնը, քանի որ նա չէր ցանկանում իր շորերը դա ամենահետաքրքիր հատվածը ո՞րն է, Աննա։ ամենահետաքրքիր հատվածը Բարձր։ ամենահետաքրքիր հատվածը երևի գորգերի եւ Ելիվակի խոսակցության ժամանակը Խոսակցություն ժամանակն է։ Ելիվակը ինչ անում տարբեր Այո, ամենահետաքրքիրը։ Ամենապատկերավոր խոսքը ո՞րն էր։ Աստի, փորձիր գտնել ամենապատկերավոր խոսքը ո՞րն էր։ ամենապատկերավոր խոսքն է երբ Գուրգեն Մահարին եւ մի տղա որոշում են ինչպես իր հագուստը ետ վերցնել։ Այստեղ որովհետև բարբարով էին խոսում։ Այո, բարբարով էին խոսում եւ դա ամենապատկերավոր հատվածն է։ Դա իսկ ինչ տվեց այս հատվածը ձեզ։ Արփի օրինակ, դու ինչ սովորեցիր։ Սովորեցի, որ երազանքներն ու իրականությունը միշտ չէ, որ համընկնում։ Այո, երազանքներն ու իրականությունը միշտ չէ, որ համընկնում են։ Ուրիշ, ասա Սոնա։ Սովորեցի գնահատել եւ սիրել մանկության հուշերը։ Այո, սովորեցիր գնահատել եւ սիրել մանկության հուշերը։ Ուրիշ, Հասմիկ, դու ինչ սովորեցիր։ Հասկացա, որ ցավի ու կորուստի մեջ կարող եք գտնել ուժ եւ առաջ շարժվել։ Այո, ցավի եւ կորուստի մեջ կարող եք ուժ գտնել եւ պատանեկություն վիպակից այն հատվածն է, Էջմիածնի հատվածն է, եւ հարցը այսպեսին է. ինչու է Մահարին հայտնվել Էջմիածնում եւ ինչ ապրումներ ունեցավ։ Սրա վերաբերյալ տնային աշխատանքը լինելու է էսսե, իսկ հաջորդ դասին մենք արդեն թեմատիկ գրավոր աշխատանք ենք գրելու։ Ես ձեզ ասել եմ, որ 3 թեմաները էսսեները դրված են լինելու սեղանին, դուք մոտենալու եք, ընտրելու եք, գրելու եք կամ Գուրգեն Մահարի, կամ Վերենիկ Դեմերճյան, կամ էլ Աքսել Բատոց։ Եվ տնային աշխատանքը ամենակարևորը, հաջորդ տնային աշխատանքը վերլուծել Գուրգեն Մահարու կերպարը, հեղինակի կերպարը, ինչպիսին էր նա։